Անհասկանալի են մարդիկ, ովքեր դեռևս շարունակում են այս հանցավոր իշխանությանը մասը կազմել կամ կառավարության որոշակի փոփոխություն եղավ, մարզպետների փոփոխություն եղավ, ես դրանց համարում եմ ուղղակի անհայրենիք մարդիկ, ովքեր որ պատրաստ են այսօր ծառայել այս ազգադավ իշխանությանը։ Ինչ վերաբերում է ոստիկանությանը, տեսեք, ասում եք 4-5 հոգի արդեն դուրս են եկել։ Իհարկե չեմ ուզում ես իրենց ասել շնորհակալություն, բայց մեր հասարակությանը ուզում եմ հստակ ասել, որ այդ ոստիկանության աշխատակիցներն են, որ կազմել են մինչ այժմ ոստիկանության այդ արժեքային համակարգը, դա ոստիկանության սերուցքն է, և վստահ եմ, որ այդպիսիները դեռևս շատ են, և կարծում եմ առաջիկայում իրենց խոսքը կասեն, բայց այսպես շարքայիններին մինչև շարքայիններին անդրադառնալը, մենք պիտի հասկանանք, թե ով է այսօր ոստիկանության պետը, մի դժգույն, դժբախտ, հա, գորշ անձնավորություն, մի մարդ, որը անկախության տարիներից հետո ոստիկանապետերի մասշտաբով ամենա ոստիկանությանը ամենա ստորացուցիչ ծառայություն մատուցած անձն է, ուղղակի փշրեց հասարակություն ոստիկանություն այն կապը, հասարակության վստահությունը ոստիկանների նկատմամբ, բայց այստեղ միևնույն ժամանակ ես մինչ այս նաև փորձում էի խնայել, բայց հիմա պիտի անդրադառնամ ևս մեկին, որի հետ մենք ժամանակին աշխատել ենք, նրա հայրը շատերը կճանաչեն, Վլադիմիր Մովսիսյանին, շատ պետական, իհարկե, միանշանակ, շատ հարգարժան մարդ, որը և կոմունիստական ժամանակաշրջանում Կենտրոնի քարտուղարեղը և Նորակախ Հայաստանը մինչև իր մահը, նրան վստահվեց պաշտոն, և ինքը իսկապես աշխատեց, շատ լավ աշխատեց, և հանուն պետության, հանուն ազգի աշխատեց, բայց ես չեմ կարողանում հասկանալ Մովսիսյան Վարդանին, որի հետ մենք աշխատել ենք, ժամանակին եղել է մասնագիտության բժիշկ, աշխատել է բուժ վարչության պետ, նա այն գավառական ծաղրացու Հայկոյի միջնորդությամբ հայտնվեց ոստիկանության պետի տեղակալի պաշտոնին։ Հիմա Մովսիսյան Վարդան, դու ունեցել ես շատ իսկապես փառահեղ հայր, լուսահոգի Վլադիմիր Մովսիսյանը, ոչինչ չես սովորել իրանից, ինչ կարող ես դու տալ ոստիկանության համակարգին, հասկանում ես, որ քո ներկայությունը արդեն իսկ տաք ու կանկյունում նստած ես, հասկանում ես, որ քո ներկայությունը ուղղակի վարկաբեկում է ողջ համակարգը, մտածում էի, որ այդ ժամանակահատվածում այնուամենայնիվ Վարդանը իր մեջ ուժ կգտնի և այս դավաճան ազգադավ իշխանությանը մասնակիցը, հանցակիցը չի լինի, բայց հասկացա, որ ինքը իր մեջ այդ ուժը չկարողացավ գտնել։ Ես իհարկե չեմ անդրադառնում այն լուրերին, այսպես ասած, հա, որ բուժ վարչության պետեղած ժամանակ դեղերը սեփական ինչ-որ տարբեր անձանց անուններով գրանցված դեղատներում էր հայտնվում, չեմ անդրադառնում, որ այս 2.5 տարվա ընթացքում կան լուրեր, որ մի քանի 100 միլիոնի, ասենք են, հափշտակության գործ կա և նրան հնարավորություն են տվել ինքնամաքրվելու, ես դրանց չեմ անդրադարձում, ես անդրադառնում եմ ուղղակի խնդիրը բերում եմ բարոյական հարթություն, բա ինչ օրինակ պիտի ծառայես դու որպես ոստիկանության պետի տեղակալ քո ենթականներին, ոչ թե Վարդանի և այս տխրահարչակ ոստիկանության պետն են ոստիկանություն, սրանք ոստիկանի խեղաթյուրված կերպարն են, այն ոստիկանի իսկական կերպարը այն տղաներն էին, այն 4-5-ը, որոնք որ դուրս են եկել, և մեկ էլ միևնույն ժամանակ ուզում եմ դիմել ոստիկանության ծառայողներին, հարգելիներս, այս ժամանակահատվածում, եթե դուք ձեզ մեծ ուժ կգտնեք, կհարգեք ձեր ընտանիքները, ձեր երեխաներին, ձեր ծնողներին, կարող եք զեկուցագիր գրեք, ես հիմա կհուշեմ նաև ինչ բովանդակության զեկուցագիր գրեք, որպեսզի դուք կարողանաք հետագայում 15-20 օր հետո անպայմանորեն դուք նորից վերականգնվելոք, ով էլ լինի ձեր ոստիկանության պետը, հասկացեք, իրավիճակ է փոխվել, և այս հանգամանքներում բնականաբար դուք միանշանակ կվերականգնվեք, գրեք ձեր զեկուցակները, որ ստեղծված իրավիճակում անհնարին եմ համարում իմ հետագա ծառայությունը ոստիկանության համակարգում, խնդրում եմ ինձ ազատել զբաղեցրած պաշտոնից և ոստիկանությունում ծառայությունից, հետևաբար միևնույն ժամանակ ուզում եմ ընդգծել, որ դուք ֆինանսական որևէ խնդրի առաջ չեք կանգնի, եթե դուք մտածում եք, որ նաև ֆինանսապես կտուժեք, ես ձեզ վստահեցնում եմ ուղղակի, որպես գնդապետ, որպես տղամարդ ես ձեզ վստահեցնում եմ, այս կամ այն կերպ ձեր դրամական փոխհատուցումը դուք անպայմանորեն ստանալու եք, դուք անպայմանորեն կվերականգնվեք, այսօր դուք պիտի ցույց տաք, որ
դուք չեք կարող լինել այս ազգադավ իշխանության հենարանը։ Այսօր իշխանությունը պաշտպանվում է միայն ձեր վահանների հետևում։ Ցուցաբերեք արժանապատվություն, խնդրում եմ։ Դուրս եկեք, միայն այս չորսը չեն, որ սերուցքն են կազմում։ Իհարկե մասնակից են, իհարկե մասնակից են, միանշանակ մասնակից են դառնում, և դրա համար եմ ասում, ոստիկանության համակարգում կան փառահեղ տղեկ կան, շատ լավ, իսկապես դասիրակություն ստացած, իսկապես լավ ծնողներ ունեցող, իսկապես լավ երեխաներ ունեցող, ես վստահ եմ, ուղղակի վստահ եմ, և խնդրում եմ ձեզ, օր առաջ ձեր մեջ այդ ուժը գտեք, դուք բացարձակապես ոչինչ չեք կորցնելու, ոչ ֆինանսական կորուստ կունենաք, և դուք արժանապատվորեն կվերականգնվեք վաղը մյուսօր ձեր նույն պաշտոններում, կամ չգիտեմ, ավելին չեմ խոստանում, բայց այնուամենայնիվ ես իրավունք չունեմ խոստանալու, ով էլ լինի, բայց ես ձեզ վստահաբար ասում եմ, որ դուք կվերականգնվեք ձեր պաշտոններում, և անպայմանորեն ձեր դրամական փոխհատուցման հարցը կլուծվի։ Արժանապատվորեն հեռացեք և արժանապատվորեն կվերադառնաք, և դուք կլինեք համակարգի այն սերուցքը, այն արժանապատիվ ոստիկանը, համազգեստի պատիվն ու արժանապատվությունը հարգող ոստիկանը։ Խնդրում եմ, մի դարձեք այս հանցավոր իշխանությանը, Նիկոլին, ազգադավին, հենարան մի դարձեք։